Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում եմ յուրաքանչյուրիդ եւ Աստծո փառք եմ տալիս այս պատեհության համար, որ ունենք դարձյալ իմի հավաքվելու իր խոսքի ներքև եւ իր ներկայության մեջ մեր պաշտամունքը եւ մեր փառաբանությունը բարձրացնելու առ Աստված։ Այս անելու համար հրավիրում եմ ձեզ ձեր Աստվածաշնչները առնել եւ բանալ ինձ հետ միասին Փիլիպեցիս նամակի 3-րդ գլխի 13-րդ համարից մինչև 15-րդ համարը։ Պիտի կարդամ Տերոջ խոսքից նամակ առ Փիլիպեցիս 3-րդ գլուխ 13-րդ համարից սկսյալ մինչև 15-րդ համարը։ Տերոջ խոսքի մեջ այսպես ենք կարդում. Ոչ իբր արդեն բռնած լինեմ, կամ թե արդեն կատարյալ եղած լինեմ, բայց հետևում եմ, որ իցե թե հասնեմ նրան, ինչպես որ հենց Քրիստոս Հիսուսիցը բռնված եմ։ Եղբայրքս, ես իմ անձը չեմ համարում, որ հասած լինեմ, բայց մեկ բան կա, ետևի բաները մոռանալով, դեպի առաջի լինողներին եմ նկրտում, հետևում եմ դեպի նպատակը, Աստծո վերին կոչումի մրցանակին Քրիստոս Հիսուսումը։ Արդ, որոնքս կատարյալ ենք, այս մտածենք, եւ եթե մի ուրիշ կերպով մտածեք, այն էլ Աստված կհայտնե ձեզ։ Աղոթենք։ Երկնավոր փառավորյալ մեր Հայրը, մեր Աստվածը, սրտի խորքից քեզ փառք, պատիվ եւ գոհություն ենք մատուցում։ Շնորհակալ ենք խոսքիդ համար, շնորհակալ ենք քո ներկայությանդ համար, շնորհակալ ենք այս առիթի համար, որ ունենք միասնաբար քո խոսքդ մեր սրտերի մեջ տեղավորելու։ Ով Սուրբ Հոգի Աստված կխնդրենք, որ այս պատվական խոսքդ ներդրոշմես մեր մտքերի եւ մեր հոգիների մեջ եւ այնտեղ ցանված սերմերը բազում արդյունաբեր դարձնես իբարս քեզ։ Տեր, խնդրում ենք, որ այսօրվա բոլոր լսածները, խոսածները փառաբանեն քեզ եւ կազդուրեն եւ օրհնեն քո ժողովուրդդ։ Փառքիդ համար ենք խնդրում Տեր Հիսուսի անունով։ Ամեն։ Սիրելիներ, այսօրվա կարդացված բնապան համարը շատերիս համար հանրածանոթ է եւ միգուցե նույնիսկ անգիր ենք իմանում այդ բաժինը։ Սակայն այդուհանդերձ այսօր որպես տարվա վերջին կիրակին ու տարեմուտի նախորյակին մեր ուշադրությունը պիտի կենտրոնացնենք, թե իրապես ինչ էր ուզում ասել առաքյալը ու ինչ ունի Աստծո խոսքը Աստծո այս ծառայի կյանքի վկայությամբ խոսելու մեզ։ Ինչպես ապրելու ենք մեր հավատքի կյանքը։ Ինչպես ենք դիտելու մեր առօրյա կյանքին, մասնավորապես երբ մոտենում ենք նոր տարին թևակողելու։ Ինչ նպատակով ենք փրկվել, ինչ բանի ետևից ենք վազում։ Որպես հավատացյալներ, արդյոք ո՞րն է մեր կյանքի նշանակետը եւ ինչպես ենք հետևում հասնելու այն նշանակետին։ Պողոս առաքյալը չափազանց աչքառու եւ մարդկային չափանիշերով խիստ հարգարժան եւ արժեքավոր շրջանակից էր գալիս։ Բայց այդ բոլորով հանդերձ նա այն բոլոր մարդկային արժեքները աղբ եւ կորուստ համարելով մտադրել էր շահել Քրիստոսին, ճանաչել նրան եւ նրա հարության զորությունը մասնակից ու կերպարանակից լինել նրա չարչարանքներին եւ մահվան, որ իր ասելով, որպեսի մեռելների հարության հասներ։ Այսօրվա կարդացված բնապան համարներում առաքյալը ցույց է տալիս, թե ինչպես նա ձգտում էր իր նպատակակետին, ինչպես է նա վազում, ինչ մտադրությամբ եւ ինչպիսի դիտանկյունով ու ինչ դրքորոշումով է նա հետևում այս իր նպատակակետին։ Այսօրվա այս սերտողության նպատակը այն է, որ մենք էլ առաքյալի պես մեր կյանքի բոլոր օրերում եւ նամանավանդ երբ հասնում ենք մի նոր տարվա սեմին ու պատրաստվում ենք եւս մի նոր տարի դիմավորել, մենք էլ ապրենք նրա նման ետևի բաները մոռանալով ու արջևի բաներին նկրտելով,
որպեսզի Հիսուսի մեջ մեր Աստծուց եղած վերին կոչի մրցանակին հասնենք։ Առաքյալը իր հոգևոր կյանքը նմանեցնելով վազքի մրցման, 3 համեմատություններով է բնորոշում իր հոգևոր կյանքի մրցանակին հասնելու իր կատարած ջանքը։ Առաքյալի կյանքի միմիայն նպատակը Տեր Հիսուսին նմանվելն էր։ Նրա եզակի նպատակակետն էր ապրել այն նպատակի համեմատ, որով Աստված փրկել էր նրան։ Ուրեմն, մենք էլ հարց պիտի տանք ու պատասխանենք, թե ինչ է հավատացյալներիս համար այն նպատակը, որի համար Աստված մեզ փրկեց։ Ինչու է կարծում Աստված մեզ փրկեց։ Ինչ նպատակ ուներ նա մեր վրա հասցնելով իր փրկարար շնորհքը։ Եփեսացիս առաջին գլխի 9-րդ համարի մեջ կարդում ենք, որ մենք փրկություն ունենք, որովհետև Աստված ցույց տվավ մեզ իր կամքի խորհուրդը իր հաճության պես կամ իր նպատակների համեմատ։ Ապա Հռոմեացիս 8:28-ի մեջ կարդում ենք այս փրկության ամենաբարձր նպատակի մասին։ Ու ասում է Աստծո խոսքը, բայց գիտենք, որ Աստծուն սիրողներին ամեն բաները գործակից են լինում դեպի բարին նրանց, որ նախասահմանելովը կանչված են, որովհետև նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց։ Պիտի հարց տաք, թե ինչու, ինչ նպատակով, որպեսզի իր որդու պատկերին կերպարանակից լինենք։ Այս է նպատակը։ Այս է այս պատգամի բուն կորիզը։ Նրա որդուն կերպարանակից լինենք, այսինքն Հիսուսին նմանվենք։ Ինչպես։ Սիրելի հավատացյալ քույր եւ եղբայր, թեպետ մենք մեր փրկությամբ ազատվում ենք դժոխքի պատժից եւ քավություն ենք գտնում Աստծո փրկության նրա մեր վրա եղած դատապարտությունից։ Բայց սիրելիներ, Աստված մեզ չփրկեց, որ միմիայն կրակից ազատվենք։ Աստծո նպատակը միմիայն մեզ դժոխքից ազատել չէր, այլ դա մեր փրկության հասույթներից է, մեր փրկության առավելություններից եւ տվյալներից է։ Փրկությունը միմիայն դժոխքից ու կրակից ազատվելու դեմ ապահովագրության ծրագիր չէ, այլ միմիայն պատժից ազատվելուց շատ ավելի բարձր, շատ ավելի խոր եւ շատ ավելի իմաստալի նպատակով էր, որ Աստված մեզ փրկեց։ Շատեր կարծում են, որ հենց այնքան ժամանակ, որ մարդիկ փրկվում են ու դժոխքից ազատվում են, այդ է կարևորը, ու մնացածը այլևս իրեն տեղը կնստի։ Ոչ, այդ չի իրականությունը, եւ Աստվածաշունչը այդ չի սովորեցնում։ Ինչպես կարդացինք, Աստված մեզ իր նախասահմանությամբ փրկեց, որպեսզի, այսինքն նպատակ ունի, մենք իր որդու, այսինքն Տեր Հիսուս Քրիստոսի անձի պատկերին նմանվենք։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս 2:12-ից սկսյալ կարդում ենք Աստծո խոսքից, թե Աստված սկզբից ընտրեց ձեզ փրկության համար, հոգու սրբության եւ ճշմարիտ հավատքի մեջ, որի մեջ կանչեց ձեզ մեր ավետարանովը, ինչու։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի փառքը ստանալու համար։ Այս սրա համար Աստված մեզ փրկեց։ Աստված մեզ փրկեց, որպեսզի կատարվի Աստծո նպատակը, տեղի ունենա նրա ընտրյալների քրիստոսանմանությունը, ու մենք փրկությունով շնորհվածներս
Քրիստոսին նմանվենք, Քրիստոսի փառքը մեր վրա ստանանք եւ դա արտացոլի մեր առօրյա կյանքից դուրս։ Այս է այն մրցանակը, որի համար առաքյալը վազում էր, ճիգ էր անում, նկրտում էր ու ձգտում էր դրան։ Այս է այն մրցանակը, որի համար մենք ենք վազում։ Իսկ հարց տամ քեզ, դու ինչ բանի համար ես վազում։ Վազում ես, որ ինչ ձեռք բերես։ Արդյոք որքան արժեքավոր է քո ձեռք բերածը համեմատելով Քրիստոսի նմանության ու Քրիստոսի փառքին։ Արդյոք վազում ես, ջանք անում ես, ամեն օր այդ է քո կյանքի բարձրագույն նպատակը, որպեսզի նրա որդուն Հիսուս Քրիստոսին կերպարանակից լինես քո կյանքիդ մեջ, որպեսզի Հիսուսի փառքը երևա քո առօրյայի վարքիդ բարքիդ մեջ։ Բայց այս մրցանակը ձեռք բերելու նկատմամբ առաջին հերթին 13-րդ համարի մեջ կարդում ենք առաքյալի վկայությունը եւ ասում է. Ոչ իբր արդեն բռնած լինեմ, կամ թե արդեն կատարյալ եղած լինեմ, բայց հետևում եմ, որ իցե հասնեմ նրան։ Հայտնի է, որ առաքյալը սիրում էր մարզական աշխարհը, որովհետև նա հաճախ հոգևոր կյանքի ընթացքը նմանեցնում է մարզական մրցությունների եւ ախոյանության մրցանակի վազքին։ Այստեղ էլ նույն նմանությունը գործածելով առաքյալը տալիս է իր կյանքի վկայությունը ու ասում է, որ թեպետ նպատակս է, որ կատարելապես Քրիստոսին նմանվեմ, բայց ես երբեք չեմ սեպում, չեմ համարում, որ արդեն իսկ ստացել եմ այդ մրցանակը։ Ոչ էլ համարում եմ, որ հասել եմ Քրիստոսանմանությանս այդ մրցանակին։ Բռնած լինել բայը նշանակում է, թե ես չեմ համարում, որ այդ մրցանակը իմ սեփականությունս եմ դարձրել։ Դեռ այդ մրցանակը իմս չեմ արել, ոչ էլ համարում եմ, որ լրիվ ու կատարելապես նմանվում եմ Քրիստոսին։ Սակայն այս բոլորով հանդերձ առաքյալն ասում է, թե ետևից եմ ընկել ու հետևում եմ, որ իցե հասնեմ, կամ իմս անեմ, կամ սեփականացնեմ։ Աստծո խոսքը մեզ այս վկայությամբ այստեղ սովորեցնում է, թե մենք մեր հոգևոր դրությամբ սրբանալուց, այսինքն մեր հոգևոր փրկությունից հետո, մեր մեջ սկսվում է հոգևոր կյանքի վազքը, սրբագործության կյանքի սկզբնավորությունը եւ ընթացքը։ Այն հոգևոր կյանքի ընթացքում հոգևորը պետք ունի աճելու, խորանալու, գնալով ավելիով ու ավելիով նմանվել Քրիստոսին։ Պետրոս առաքյալն էլ նույն բանն է հրահանգում 2 Պետրոս 3:18-ի մեջ եւ ասում է. Աճեցեք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհքովը եւ գիտությունով։ Աճել նշանակում է բարգավաճել, ուրճանալ, մեծանալ, խորանալ, պտղատու դառնալ, հասունանալ։ Հոգևոր կյանքը շարունակական աճման եւ շարունակական վազքի ընթացք է։ Փրկաբանության մեջ փրկությունից հետո, այսինքն արդարացումից հետո, որը կատարվում է 1 երկվայրկյանի մեջ, այդ արդարացման եւ փրկության գործը լինելով լիովին մենակատար միայն Աստծո կողմից, այդ վերստին ծննդով ստացված փրկության արարքից անմիջապես հետո սկսվում է մի ընթացք, որը կոչվում է սրբագործության ընթացք։ Այս երկուսը նույն դրամի երկու կողմն են։ Չենք կարող իրարուց ջոկել, ճիշտ ինչպես չենք կարող ջոկել մի մանուկի ծնունդը եւ նրա շարունակական կյանքը։ Ծնունդը կատարվում է 1 երկվայրկյանի մեջ,
մեկ անգամվա համար առանց մանուկի կամքին նրանից դուրս եղող ազդակների եղած շնորհիվ։ Իսկ երբ մանուկը ծնվում է, այդ ծնված պահից հետո մանուկն է, որը սկսում է ապրել։ Եվ մանուկը կարիք ունի աճելու, կարիք ունի սնունդի, եւ դա երկարատև աճման ընթացք է, որը այդ աճման ընթացքը, այդ սրբագործության կյանքը հավատացյալներիս համար, դա մենք գործում ենք, Աստված էլ գործում է։ Դա հարակատար է, դա մենակատար չի։ Մենք եւ Աստված միասնաբար նույն պահին աշխատում ենք այդ կյանքի սրբագործության աճման մեջ։ Աստված տալիս է իր խոսքը, մեկնաբանում է իր խոսքը, առաջնորդում է իր հոգիով եւ մենք սովորում ենք, մենք կարդում ենք, մենք աղոթում ենք, մենք շնորհած միջոցներին ենք դիմում եւ այդպիսով աճում ենք մեր հավատքի ընթացքում։ Հիմա հարց պիտակ թե ինչ կարիք կա հետևելու, աճելու, խորանալու եւ ավելիով Քրիստոսի նմանվելու, երբ որ արդեն իսկ փրկված եմ ու իմ փրկությունս հավիտենապես ապահով է։ Պատճառները շատ են, սակայն պիտի թվեմ նրանցից մի քանի կարևորները։ Առաջին կետում հավատացյալներս կարիք ունենք սրբագործության կյանքի մեջ աճելու, ինչու, որովհետև նախ եւ առաջ մեր սրբակյաց կենցաղավարությունը Աստծուն փառք է բերում եւ այդ է մեր հավատացյալներիս կյանքի ամենաբարձր, ամենավեհ պարտականությունը ու նպատակակետը, որ մենք մեր կյանքով Աստծուն փառք բերենք։ Ապա ինչու պետք է աճել եւ սրբագործության մեջ հառաջանալ, որովհետեւ մեր գործնական սրբության կյանքը փաստում է, թե մենք դրքով փրկված ու սրբված հոգեվիճակ ունենք։ Այսինքն, մեր Քրիստոսանմանության հասնելու ջանքերը, մեր սրբագործության կենցաղը, մեր ներքին վերանորոգված բնության բնական արդյունքը եւ վավերացումն ու պտուղներն են։ Եվ այլ քրիստոնյանման կյանքի ընթացքը, երբ որ հավատացյալը սրբագործության կյանքն է ապրում, այդ ընթացքը Աստծո տված ճշմարտությունը մեր կյանքի իրական դրվագներով զարդարում է այդ ճշմարտությունը։ Մեր շրջապատին վկայություն է դառնում եւ նրանց համար այդ զարդարված ճշմարտությունը հաճելի եւ փափակելի է դարձնում։ Դարձյալ մեր քրիստոսանման կյանքի վազքն ու ընթացքը մեզ վստահություն եւ ապահովություն է ներշնչում եւ մեզ հիշեցնում է ամեն օր, որ մենք պատկանում ենք Աստծուն եւ մեր կյանքը պատկանում է ծառայելու նրա նպատակներին եւ նրա խորհրդին, որը գործադրվում են գործակցելու մեր կյանքի մեջ դեպի ծայրագույն բարիքը։ Այսպիսի կյանքը մեզ խարսխում է, մեզ ամրապնդում է, որպեսզի մենք արմատներ ունենանք դիմանալ եւ դիմակայել, երբ հանդիպենք դժվարությունների, վշտերի, ցավերի, նեղությունների եւ աննախընթաց պարագաների։ Նաեւ այսպիսի քրիստոսանմանության կյանքի ընթացքը պաշտպան է կանգնում մեզ Աստծո անունին արատ բերելուց։ Առավել մեզ տալիս է ցնծություն, հոգևոր խնդություն, joy եւ պիտանություն, որով կարողանում ենք ուրախությամբ եւ պիտանությամբ ծառայել Աստծուն եւ նրա եկեղեցուն։ Այս բոլորով անտերց առաքյալն ասում է, թե ես կատարյալ չեմ, կատարելության չեմ հասել, այլ որ ետևից եմ ընկել ու գնալով հետևում եմ, որ այն կատարելությունը իմս դարձնեմ։ Առաքյալը այս ասելով խիստ մեծ հարվածով մերժում է հոգևոր կատարելության վարդապետությունը։ Ցավոք սրտի
մինչև այս օրերս էլ կան տակավին հավատքի շրջանակներ կամ եկեղեցիներ, որոնք հակառակ առաքյալի խոսքին սովորեցնում են, թե հավատացյալի երկրավոր կյանքի ընթացքում հավատացյալը կարող է հասնել կատարյալ հոգևոր վիճակի ու մեկ խոսքով կարելի է հավատացյալներին այս կյանքում լիովին սրբանալ։ Այսպիսիները չեն սովորեցնում, որ այս կատարյալ սրբությունը կարելի է շարունակական աճման ընթացքով ձեռք բերել, այլ սովորեցնում են այլ մի ուրիշ բան, եւ նրանք ասում են, թե փրկությունից հետո կա մի երկրորդ շնորհքի աստիճան, որ Սուրբ Հոգին մի ակնթարթում տալիս է որոշ հավատացյալներին եւ կատարելապես սրբացնում է նրանց, այնպես որ նրանք բարոյապես կատարելության են հասնում ու այլևս անկարող են դառնում մեղք գործել։ Սրանցից ոմանք էլ ուսուցանում են, թե այս երկրորդ շնորհքի քայլով նրանց միջից վերանում է մեղանչական բնույթը եւ նրանք դառնում են կատարելապես սրբեր։ Այսպես էր ուսուցանում 5-րդ տարվա Պղեկիոսը, 18-րդ տարվա Արմենիոսը եւ 19-րդ տարվա սկզբնարվորության Ջան Ուեզլի անունով ավետարանիչը։ Այս ուսուցմունքի հետևորդներից այսօրվա մեթոդական, նազովրեցի եւ ուեզլիական վարդապետությամբ շարունակող եկեղեցիներն ու հարանվանություններն են։ Առաքյալը գրեթե 30 տարիներ շարունակ իր հավատքի կյանքում ապրելով ասում է, թե ես կատարելության չեմ հասել։ Ես կատարելապես չեմ սրբացել։ Եթե Պողոս առաքյալը կատարելապես չի սրբացել, ուր մնաց Ուեզլին կամ ուրիշներ։ Նա ասում է, ես վազում եմ հասնելու, վազում եմ բռնելու, ցկտում եմ սեփականացնելու, աշխատում եմ, նկրտում եմ Քրիստոսի նմանության պես կյանք ապրել, բայց կատարյալ չեմ եղել։ Գործնական սրբությունը նվաճում չի, հաղթահարում չի, այլ ընթացք է։ Ուրեմն այդ ուղիղ չի, որ մենք այս կյանքում կարող ենք կատարելապես սուրբ լինել։ Այդ կդառնա մեր վիճակը, երբ հասնենք երկինք։ Բայց մինչ այդ մենք առաքյալի պես միայն ցկտում ենք ու պիտի վազենք ու մեր լավագույնը պիտի անենք ու պիտի լավագույն կերպով նկրտենք առջև նայելու Քրիստոսի նմանվելու։ Երկրորդ Կորինթացիս 7:1-ի մեջ Պողոս առաքյալը հորդորում է եւ ասում. Ահա այսպիսի խոստումներ ունենալով, սիրելիներ, մեր անձերը սրբենք հոգու եւ մարմնի ամեն պղծությունից, սրբությունը կատարենք Աստծո ահովը։ Շատ վտանգավոր եւ խիստ վնասակար է, երբ մեկը կարծի, թե ինքը արդեն հասել է կատարյալ սրբության եւ այլևս կարիք չունի գործնական սրբության մեջ հառաջանալու։ Շատ վտանգավոր է, որ մեկը այդպիսի համոզում կոյացնի, թե ինք իր հոգևոր կյանքում ավելի մաքրվելու, Աստծո խոսքի ջրով եւ Աստծո ահով սրբվելու եւ սրբանալու կարիքը չունի։ Չափազանց վտանգավոր է, եթե դու զգում ես, թե հոգևորապես բավարարաչափ աճել ես, ու զգում ես, որ բավականաչափ արդեն ստացել ես այնինչ, որ պիտի ստանայիր եկեղեցուց, այնինչ, որ պիտի իմանայիր Աստծո խոսքից եւ արդեն բավարար է քեզ քո իմացածդ, ու այնինչ, որ պետք է արդեն իմանում ես, ու դրանից ավելի իմանալու կարիքը չես զգում, ու յետևից էլ չես ընկնում, որ գնալով նմանվես Քրիստոսին։ Այդ վիճակը ահավոր է, վտանգավոր է, վնասակար է, ահազանգային է։ Պետք է դրանից արթնանալ, սթափվել, զգուշանալ եւ հեռանալ։ Իսկ առաքյալն ասում է. ոչ թե ես բռնել եմ, այլ հետևում եմ, այսինքն վազում եմ, որ հասնեմ մրցանակին։
Երկրորդ կետում 13-րդ համարի մեջ կարդում ենք, թե առաքյալը չէր համարում Քրիստոսանմանության մրցանակը արդեն իսկ բռնած, այլ նա վազում էր Քրիստոսից բռնված։ Ինքը չէր, որ մրցանակն էր բռնել, այլ Քրիստոս էր, որ նրան բռնել էր։ Ինչ է նշանակում այս։ Անգլերեն թարգմանության մեջ կարդում ենք 13-րդ համարը, թե հետևում եմ դրան, այսինքն մրցանակին, սեփականացնել կամ տիրանալ, իմս անել, որովհետև Քրիստոս Հիսուսը ինձ տիրացավ, կամ իմ անձը իրենը դարձրեց։ Հայերեն թարգմանությամբ կարդում ենք, ոչ թե արդեն բռնած, այլ Քրիստոսից բռնված։ Հիանալի նախադասություն է այս, ու ավելի սքանչելին այս նախադասությամբ տրված գաղափարն է, որ նշանակում է, թե առաքյալն ասում է, ես չեմ ապրում իբրև թե արդեն բռնել եմ կամ տիրացել եմ կամ սեփականացրել եմ իմ հոգևոր կյանքի կատարելության մրցանակը։ Եվ պատճառը, որ այդ չեմ նկատում, այն է, որ ես ինքս Տեր Հիսուսից եմ տիրացվել, նրանից եմ բռնվել, ես նրա սեփականությունն եմ։ Այստեղ առաքյալը նկատի ունի իր փրկության հրաշքը, որ տեղի ունեցավ Դամասկոսի ճամփի վրա։ Այն լուսաճաճանչ հրաշքով Աստված փոխեց մահ շնչող եւ եկեղեցին հալածող Սողոսին եւ նրան դարձրեց Պողոս առաքյալ։ Կարդում ենք Գործք առաքելոց 9:15-ի մեջ, երբ Տերը ասեց Անանիային, թե այն Պողոս դարձած Սողոսը մի ընտրված աման է, որ իմ անունը տանի հեթանոսների, թագավորների եւ Իսրայելի որդկանց առաջին։ Առաքյալը շատ լավ էր հասկացել, թե ինչու էր Աստված նրան փրկել։ Նա շատ լավ էր հասկացել, թե ինչ էր Աստծո նրա փրկելու նպատակը եւ կամքը։ Նա գիտեր, որ ինք թեպետ վազում էր սեփականացնելու Քրիստոսանմանության մրցանակը, բայց իրականության մեջ նա վազում էր որպես Քրիստոսից բռնվածը, Քրիստոսի ստրուկը, Քրիստոսով փրկության Աստծո կամքի համեմատ կատարելու, իրագործելու եւ հայտնաբերելու այն աստվածային կամքը, որով եւ որի համար փրկվել էր նա։ Եփեսացիս 3:1-ի մեջ առաքյալը ինքն իրեն ներկայացնում է որպես Պողոս Հիսուս Քրիստոսի կապված ձեզ հեթանոսների համար։ 4-րդ գլխի առաջին համարի մեջ դարձյալ նա կրկնում է. Արդ աղաչում եմ ձեզ ես, Տիրոջ համար կապվածս, որ այնպես գնաք, ինչպես որ կվայել է այն կոչման, որի մեջ կանչվեցիք։ Գրում է Փիլիմոնին եւ դարձյալ ինքը իրեն ներկայացնում է Փիլիմոն 1:1-ի մեջ իբրև Պողոս Հիսուս Քրիստոսի կապվածը։ Առաքյալը թեպետ շարունակում է իր հոգևոր կյանքն ու ծառայությունը, բայց նա միշտ նկատի ուներ, որ նա մրցանակին բռնելու ետևից էր, որովհետև ինքը բռնված ու կապված էր Հիսուսից։ Ինքը իր կյանքի տերն ու տիրականը չէր, այլ նրա կյանքի տերն ու տիրականը Հիսուս էր։ Նրա կյանքի կամքն ու նպատակը Տեր Հիսուսի կամքն ու նպատակը կատարելն էր։ Նրա աստվածային հաճությունը եւ ծրագրերը իրագործել էր։ Պարագան նույնն է նաեւ իմ ու քո կյանքից համար։ Յուրաքանչյուր հավատացյալի կյանքի համար։ Մեր ամեն օրվա կյանքի մեջ։ Նամանավանդ երբ նայում ենք նոր տարվան, երբ նայում ենք նոր սկզբունքի, մեր առջևը ունենք մի նոր շրջան, մի նոր ընթացք։ Նպատակը Հիսուսի նպատակը գործադրելն է։ Մեր կյանքի ամեն օրվա մեջ Հիսուսին նմանվելն է։ Մենք շարունակում ենք աճել, խորանալ, սովորել, գործադրել մեր գործնական սրբագործության կյանքը։ Եվ մեր ջանքը եւ կենտրոնացումը այն է, որ մեր կյանքում նմանվենք Քրիստոսի,
Ոչ թե որովհետև մենք լավ մարդիկ ենք, կամ կատարյալ ենք, կամ շատ բան ենք իմանում, ոչ երբեք։ Այլ այս բոլորը կատարում ենք, որովհետև այդ է մեր հոգու սեփականատեր Քրիստոսի կամքը մեզ համար։ Մեկ խոսքով առաքյալն ասում է, թե կյանքիս համար ունեցած իմ կամքը եւ իմ կյանքիս սեփականատեր Քրիստոսի կամքը նույն կամքն է։ Այսինքն նմանվել նրան։ Հիմա հարց տամ քեզ։ Արդյոք նույնն է կյանքիդ համար ունեցած քո կամքը, քո վազքիդ ուղղությունը, քո կյանքից սեփականատեր Տեր Հիսուսի կամքի հետ։ Արդյոք դու վազում ես բռնելու Քրիստոսանմանության մրցանակը, որովհետև դու հենց ինքդ բռնված ես Քրիստոսից։ Դու գիտեիր թե որպես հավատացյալ դու Քրիստոսի սեփականությունն ես, ու քո երկրավոր կյանքը պատկանում է ոչ թե քեզ, այլ դա պատկանում է Քրիստոսին, ու ճիշտ այս հիման վրա է, որ յուրաքանչյուր հավատացյալ պարտականություն ունի բոլոր ուժով, բոլոր կենտրոնացումով եւ իր բոլոր վարմունքների մեջ վազելու Քրիստոսի նմանվելու վազքի մեջ։ Դրա համար է, որ Աստծո խոսքը մեզ հորդորում է առաջին Պետրոս 1:15-ից սկսյալ։ Առաջին Պետրոս 1:15-ից սկսյալ այսպես են կարդում. Ձեր բոլոր վարմունքների մեջ սուրբ եղեք։ Ձեր բոլոր վարմունքների մեջ սուրբ եղեք։ Ինչու՞։ Որովհետև ես սուրբ եմ։ Տեսնում եք, մեր վազքը եւ Աստծո կամքը այս համարի մեջ զուգահեռվում են, միավորվում են մեր սուրբ լինելու մեջ։ Ձեր բոլոր վարմունքների մեջ սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ, ասում է Աստված։ Իմիջայլոց նաև նկատի առեք, որ առաքյալը չի ասում, որ ես բռնել եմ Քրիստոսին, այլ ասում է, որ ես բռնվել եմ Քրիստոսից։ Բռնողը Քրիստոս է, սեփականատերը Քրիստոս է, սեփականություն դարձնելու արարքն էլ միմիայն ու ամբողջովին միակատարությամբ Քրիստոսի արարքն է, ու ոչ թե մարդու եւ Քրիստոսի միջև համագործակցության արդյունքը։ Երբ Քրիստոս բռնում է մեկին փրկելու համար, նա ազատագրում է նրան մեղքի ստրուկությունից եւ իր արյան գնով ծախու է առնում իր փրկյալին եւ նրան դարձնում է իր ծախու առնված ստրուկը։ Այս գործունեության մեջ ստրուկը որևէ անելիք չունի։ Նա ոչ ուզում է, ոչ էլ կարող է անել որևէ մի բան գործակցելու իրեն ծախու առնող Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Դրա համար Քրիստոս միմիայն չի թելադրում մեղավորներին, որ նրանք իրենց ազատ կամքով դառնան իրենց մեղքից, որովհետև ըստ Աստծո խոսքի ուսուցմանը դա անհնար է եւ կարոտ է Սուրբ Հոգի Աստծո վերածնիչ հրաշքին։ Այլ Քրիստոս իր արյամբ ծախու է առնում ամեն հայրն Աստծո նախասահմանությամբ ընտրյալներին, որոնց Սուրբ Հոգի Աստված իր հրաշագործ արարքով նորից կյանք է տալիս, նրանց հասկացնում է, խոստովանելու է տալիս, ապաշխարել է տալիս եւ հավատալ է տալիս Քրիստոսին եւ այսպիսով նրանք փրկվում են։ Այսպիսով ամեն ով որ հավատում է, փրկվում է ու դառնում է Աստծո զավակ։ Առաքյալն ասում է. Ես վազում եմ նմանվելու Քրիստոսին, որովհետև Քրիստոս ինձ այդպես ծախու առավ։ Այդպիսի հրաշքով ես բռնվեցի ու Քրիստոսի սեփականությունը դարձա։ Հիմա դու անդրադառնում ես, թե ինչ մեծ հրաշք էր, որ դու փրկվեցիր, որ ես փրկվեցի։ Անդրադառնում ես, թե ինչ հիանալի ծրագրի եւ նպատակի համար ես փրկվել դու։ Անդրադառնում ես, որ աստվածային նպատակների իրագործման համար էր, որ Աստված կամք արավ, նախասահմանեց քեզ փրկել եւ հիմա էլ որպես քո կյանքի տերն ու տիրականը նա ոչ թե միայն թելադրում է քեզ, այլ հրամայում է քեզ վազել դեպի քո տեր ու տիրական Քրիստոս Հիսուսին նմանվելու մրցանակին։ Վազում ես։
Ինչու ես վազում։ Վերջին կետում նկատի առնենք առաքյալին, որ իր կյանքի ընթացքը ու վազքը վկայելով ասում է թե ես վազում եմ ոչ թե ետևի բաներին հենված, այլ արջևի նպատակը նայելով։ Նայեցեք 13-րդ եւ 14-րդ համարներին։ Կարդում ենք. եղբայրներ, մեկ բան կա։ Ետևի բաները մոռանալով դեպի առաջի կամ արջևը եղողներին եմ նկրտում, կծկտում։ Հետևում եմ դեպի նպատակը, որն է Աստծո վերին կոչումի մրցանակին Քրիստոս Հիսուսի մեջ։ Այս բաժնում տեսնում ենք, թե ինչպես էր վազում առաքյալը, ինչ մտադրությամբ, ինչպիսի դիտանկյունով, նա ինչ մտածելակերպով եւ շրջահայացքով էր ապրում իր երկրավոր հոգևոր կյանքը։ Իր բոլոր անցյալի նվաճումներով եւ իր բոլոր ձեռք բերած հաջողություններով, տիտղոսներով, ուսումով մեկտեղ, նաեւ իր կյանքում կրած բոլոր նեղություններով, հալածանքներով, դժվարություններով, ցավերով, նախատինքներով, շարունակաբար ցավեցնող խայթոցով մեկտեղ, առաքյալն ասում է. ես վազում եմ մի բան անելով։ Հետաքրքրական է նկատի առնել առաքյալի ունեցած այս չափազանց խիստ կենտրոնացումը, ֆոկուսը։ Այս մեկ բանն եմ անում։ Տեսնում եք ինչպես կենտրոնացած է այս մեկ բանի վրա։ Բոլոր կյանքիս նպատակը կենտրոնացել եմ այս մեկ բանի վրա։ Ինչ էր այդ միան եզակի դիտանկյունը, որով առաքյալը շարունակում է իր հոգևոր կյանքի վազքը։ Նա ասում է. ետևի բաները մոռանալով դեպի արջևի լինողներին եմ նկրտում։ Սա նշանակում է, որ միգուցե նա ունեցել էր շատ հաջողություններ, շահել էր շատ մրցանակներ, անցյալում շատ նվաճումներ էր ունեցել, բայց նա երբեք չէր հենվում իր անցյալի մեջ ունեցած բաներին ու դրանցով չէր պարծենում։ Դրանք չէին իր կյանքի նպատակակետը, ոչ էլ կենտրոնակետը։ Նաև նա չէր կաշկանդվում իր անցյալի մեջ կատարած սխալներից, իր անցյալում պատահած ցախողություններից չէր սահմանափակվում, այլ ասում է, անցյալը մոռանալով, թե դրականը, թե բացասականը, դիմում եմ դեպի առջևս դրված նպատակակետին։ Այս օրերիս շատեր կան, որ միշտ հիշում են իրենց անցյալը։ Հենց խոսում ես, հենց բերանպացում են, սկսում են, երբ որ ես քո տարիքը դեի, մենք անցյալում ինչեր ենք արել, ինչ եկեղեցիներ ունեինք, ինչպիսի պաշտամունքներ, ինչ օրհնյալ ժամեր եւ այլն։ Մենք անցյալի լավ օրերում ինչ ծառայություններ եմ արել, անցյալում ես շատ խորացած էի Աստվածաշնչի մեջ, նույնիսկ ես տարիներ դասավանդել եմ, այսինչ խմբակի մեջ գործունյա էի, շատ բարի, բա հիմա ինչ ես անում, հիմա ինչպես ես ապրում, հիմա ինչ վիճակի մեջ է քո հոգևոր կյանքդ, հիմա ինչպես ես վազում։ Սա նմանում է մի վազքի մեջ մասնակցողի, որ մինչ մրցակիցները վազում են, ինքը նստել է եւ այն բոլորին հայտարարում է, որ ինքը անցյալում շատ լավ մարզիկ է եղել, շքանշաններ է շահել, որքան քանի ախոյանություններին է արժանացել, բայց մյուսները արդեն վազում են, ու ինքը նստել է իր պատմությունն է պատմում։ Կամ էլ նման է այն մարզիկին, որ փոխարեն մասնակցի վազքի մրցումներին, նա նստում է ետև եւ հայտարարի, թե որքան ցավալի անցյալ է ունեցել, ինչպիսի պարտություններ է կրել նա, անցյալում ինչքան թշվառ եւ որքան տխուր վիճակներից է անցել։ Ում պետք այսպիսի խոսքեր, ում պետք այսպիսի անցյալապաշտություն կամ ցավաբաժնություն։
Ինչ օգուտ ունի անցյալի մասին խոսել, երբ որ մենք հորդորված ենք ապրելու եւ վազելու եւ աչքի առջև ունենալու ներկայի վազքը եւ ապագայի մրցանակը։ Նամանավանդ որ մեզ զորացնողը, մեզ կյանքը ու իր անձը իգին իր արյամբ ծախու առնող մեր Տերն է, որի արյան մեջ կա զորություն մեղքեր ներելու, անցյալից մեզ ազատելու, մեռածին կյանք տալու, անցյալի ցավերը ամոքելու, անցյալ պաշտության պարծանքի ստրկությունից ու հպարտության մեղքից ազատելու։ Փիլիպեցիների մեջ հուդայականներն էին մտել եւ այդ եկեղեցու մեջ պնդում էին, որ անցյալից մնացած ավանդապաշտությունով պետք էր նրանց արդարանալ եւ նրանց պետք էր թլպատվել եւ իդ հրեական օրենքի տակը մտնել, որպեսզի կարողանան փրկվել։ Առաքյալն ասում է. ես այդ անցյալը մոռացել եմ։ Ես չեմ հենվում իմ անցյալի վրա։ Իմ հույսս անցյալի մեջ եղած բաները չեն։ Ոչ էլ ինձ վհատեցնողը անցյալի կրած պարտություններս ու սխալներս են։ Այլ այս մեկ բանն եմ անում։ Նա ասում է. մոռացել եմ անցյալը, դիմում եմ իմ առջևս եղող Քրիստոսանմանության մրցանակին։ Նկատի առեք, որ այս նպատակի մասին կարդում ենք 14-րդ համարի մեջ, թե այս նպատակը Աստծո վերին, այսինքն վերևից եղող կոչման մրցանակն է։ Այս նպատակը մարդկային չէ։ Այս նպատակը երկրավոր չէ։ Մարդու կոչման համեմատ չէ։ Վերևից է, երկնային է, աստվածային է, եւ այս կատարելության հասցնելու մրցանակը գտնվում է հենց Տեր Հիսուսի մեջ։ Կողոսացիս 4:12-ի մեջ առաքյալը գրում է Եփափրասի մասին, որ ամեն ժամանակ աղոթում էր Կողոսիայի եկեղեցու եւ հավատացյալների համար, եւ տեսեք ինչ էր աղոթում ու կարդում ենք, թե նա ամեն ժամանակ ձեր համար պատերազմում է աղոթքներում, որպեսզի դուք կատարյալ եւ լցված լինեք Աստծո բոլոր կամքումը։ Ինչ հիանալի փափակ, ինչ հիանալի աղոթքի նյութ, որ մենք ցկտենք, նկրտենք, հետևենք մեր առջևը եղած կատարելության օրինակին Տեր Հիսուսին եւ որպեսզի կատարյալ եւ լցված լինենք Աստծո բոլոր կամքի մեջ։ Դու աղոթում ես քեզ համար այս բանը, ուր մնաց ուրիշների համար։ Առաջի Հովաննու 3:2-ի մեջ կարդում ենք. սիրեներ, մենք հիմա Աստծո որդիկ ենք եւ տակավին հայտնված չէ, թե ինչ պիտի լինենք, բայց գիտենք, թե երբ որ նա կհայտնվի, նրա նման կլինենք։ Իմիջայլոս նկատի առեք, նրա նման կլինենք, երբ որ նա հայտնվի, ոչ թե հիմա։ Ինչու? Որովհետև կտեսնենք նրան ինչպես որ է։ Եվ ով որ այս հույսը ունի իրենում, սրբում է շարունակական եղանակով, սրբում է իր անձը ինչպես որ նա սուրբ է։ Դրա համար Տերն ասեց. սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքներումը։ Միգուցե դու էլ ունեցել ես շատ պայծառ եւ պատկառելի անցյալ, անցյալում հաղթություններ, նվաճումներ, մրցանակներ եւ այլն։ Եղել ես երևելի դեմք, կարող անձ, սիրված, հարգված, ճանաչված հեղինակություն, բայց հիմա հասել ես մի կետի, որ ոչ շատերն են իմանում քո անցյալի մասին, ու դու հիմա կյանքդ ապրում ես միմիայն հենված անցյալիդ։ Իսկ ներկան եւ ապագան քեզ համար մնացել են անորոշ, անկայուն, անստույգ եւ անպտուղ։ Կամ միգուցե ունեցել ես մեղքեր անցյալում, անազանդություններ, կատարել ես սխալներ, ընկել ես թակարդների եւ ցախողությունների մեջ, վարվել ես անաստվածությամբ, ապօրինությամբ, ապրել ես անհավատարմությամբ եւ հիմա չես կարողանում տեսնել, թե ինչպես է կարելի մի այսպիսի անցյալ ունեցողի համար լինել սուրբ, հետևել սրբակյաց կյանքի ընթացքին։
Տես սիրելիս։ Աստծո խոսքն ասում է թե Տեր Հիսուս Քրիստոսի արյունը, այսինքն նրա փոխանորդական զոհը, մեզ սրբում է ամեն մեղքից։ Ու երբ որ Աստծո Սուրբ Հոգու ներգործությամբ բացվում են մեր հոգևոր աչքերը, անդրադառնալու մեղավոր վիճակը, այն ժամանակ, երբ դու խոստովանելով քո մեղքերդ Տեր Հիսուսին վստահես, Աստծո առաջին նա քեզ կարդարացնի։ Նրա տված փոխանորդական մահը կհաշվի որպես քո մեղքերիդ պատիժը, եւ նրա ապրած ուղարար կյանքը կծածկի քո անուղարարությունդ, եւ այդպիսով դու կդառնաս Աստծո հետ հաշտված անձնավորություն։ Եվ երբ Հայրն Աստված այդպեսի քեզ ների քավություն տա արտարացնի, դու լինում ես նոր արարած։ Աստծո խոսքն ասում է, թե Տեր Հիսուսով փրկված անձի մեջ բոլոր հիները անցնում են, որովհետև այդ բոլորը անելու համար նոր ծնունդ կարիք կա։ Եվ Սուրբ Հոգին այդ հրաշքը կատարում է, որպեսզի դու կարողանաս հավատաս Հիսուսին եւ վստահես նրան եւ նրա ուղղարարությունը ստանաս քո կյանքիդ մեջ։ Եվ այդ նոր սիրտդ, նոր կյանքդ սկսում է փափախել Աստծո կամքի գործադրության համար։ Այդ դրանով է, որ դու պիտի կարողանաս սկսել եւ շարունակել այս սրբագործության կյանքի վազքը։ Այդ բնությունը կարիք ունես։ Աստված նոր կյանք է տալիս այն մեռած հոգուն։ Նրա անցյալից ազատում է նրան։ Եվ նոր ընթացք, նոր ճանապարհ, նոր մրցանակի է կոչում, որպեսի վազենք։ Այդ պահին է, որ մոռանալով յետևի բաները առաքյալի նման դու էլ փափակելով անխարտախ կաթին, այսինքն Աստծո խոսքին, պիտի մեծանաս, պիտի աճես եւ քո արջևը եղողներին, այսինքն Քրիստոսին հասակին հասնելու պիտի ճանաս վազել եւ նկրտել։ Այդ փափակով պիտի ապրես։ Այդպիսով քո մեջդ գործադրվում է այն աստվածային նպատակը, որով Աստված հավիտենականությունից առաջ ծրագրել ու պատրաստել էր հենց քեզ համար։ Որպեսզի նրա զավակները իր որդվույն պատկերին հասնելու վազքի մեջ սրբագործվենք եւ գնալով ավելի սրբագործվենք, մինչեւ որ երբ նա հայտնվի, նրա նման լինենք։ Արդյոք դու դիմում ես այնինչ որ Աստված ունի քո ապագայիդ համար, ու ոչ թե շղթայված անցյալի սխալներից կամ քարացած անցյալի հաղթություններից մնացել ես անշարժ ու արծանացած։ Ինչպիսի մտադրությամբ ես ապրում հավատքիդ կյանքը։ Ինչ դիտավորությամբ ես շարունակում երկրի վրա ունեցած օրերդ։ Արդյոք մոռանալով յետևի բաները դիմում ես արջևի լինողներին, դիմում ես քո արջևդ քեզ առաջնորդող Տեր Հիսուսին, այն վերին կոչման մրցանակը, որ գտնվում է Հիսուսի մեջ, արդյոք դրան ես վազում։ Առակաց 8:32-ի մեջ կարդում ենք աստվածային իմաստության մասին, ուր դա հրավեր եւ կոչ է ուղում եւ ասում է. «Որդյակներ, լսեցեք ինձ, եւ երանի նրանց, որ պահում են իմ ճանապարհները։ Խրատ լսեցեք եւ իմաստուն եղեք եւ մի մերժեք։ Երանի այն մարդին, որ ինձ մտիկ է անում, որ ամեն օր հսկում է իմ դռների մոտ եւ իմ դրանտիկների մուտքը պահում է, որովհետեւ ինձ գտնողը կյանք է գտել ու Տերիցը շնորհք կստանա։ Բայց ինձ դեմ մեղանչողը կվնասի իր հոգուն, բոլոր ինձ ատողները մահն են սիրում»։ Հարցամ քեզ. արդյոք դու ամեն օր հսկում ես Աստծո դռների մոտ։ Այսինքն դու ամեն օր գնում ես Աստծո ներկայության մեջ։ Նրա խոսքիցը սնվում ես, կարդում ես, լսում ես, մտորում ես, գործադրում ես քո կյանքիդ մեջ այն ճշմարտությունները, որոնց մասին կարդում ենք Աստծո խոսքի մեջ, որոնց մասին տրվում են աստվածաշնչային բացատրություններ եւ քարոզություններ։ Արդյոք դրանք դու
գործադրում ես քո առօրյայիդ որոշումների մեջ, մտադրություններիդ մեջ, գործընթացիդ մեջ, խոհքերիդ մեջ, ասացներիդ մեջ, վարքերիդ մեջ, բարքերիդ մեջ։ Մինչ պատրաստվում ենք դիմավորել նոր տարին, կոչ եմ անում մեզանից յուրաքանչյուրիս, որ մենք շատ չհրապուրվենք մեր անցյալով, թեպետ անցյալի կյանքից դասեր քաղել, անցյալի փորձառությունից սովորելը լավ եւ օգտակար բան է, բայց մենք չենք ապրում միմիայն քարացած եղած անցյալում, այլ առաքյալի պես։ Մենք մեր անցյալը իր բոլոր դրական եւ բացասական առումներով թողելու ենք անցյալում։ Իսկ այժմ, որպես Հիսուսով փրկված հավատացյալներ, մեր հույսն ու հավատը խարսխելու ենք մեր հավատքի առաջնորդ եւ կատարելապես դրան կատարող Հիսուսի վրա եւ նրա խոսքից մեր ամենօրյա սննդառությամբ մրցող մարզիկների պես վազելու ենք դեպի առաջ ամեն օր Աստվածավախությամբ մեր փրկությունը գործելու Աստծո խոսքը մեր կյանքի մեջ գործադրելու նրա ճշմարտության մեջ ավելիով աճելու իմաստությամբ եւ գիտությամբ ու այսպիսով թե մեր խոսքով թե մեր կյանքով թե մեր արարքով թե մեր վարքով թե մեր բարեգործությամբ մեր երրակ ու մի Աստծուն շատ փառք բերելու ենք նաեւ կոչ եմ ուղում որ մենք հավատացյալներս ապրենք մեր նախախնամ գերիշխան տիրապետ անփոփոխ հավիտենական սուրբ ճշմարիտ գթառատ ամենակարող Աստծուն վստահած եւ նրան ապավինած կյանքեր այսօր եւ մեր կյանքի բոլոր օրերի մեջ նոր տարին դիմավորենք առանց վախի որովե բանից ու մեկից չվախենալ բացի Աստծուց ամեն մեզ մի տրված օրը ապրենք աստվածավախությամբ եւ աստվածապաշտությամբ առանց տարակուսանքի առանց տրտնջալու առանց մտահոգության եւ առանց հոգս անելով ապրենք հենված մեր երկնավոր հոր նրան ով հավատարիմ է եւ կարող որ մեզ կպահի եւ մեզ կյանք կտա այնքան որքան ինքն է հրովարտակել ու ամեն բանի մեջ ամեն բաները բարիի հետ գործակից կանի իրեն սիրողներիս համար Տեր օրհնիր խոսքը եւ օրհնաբեր անի նոր տարին մեր բոլորիս համար ամեն աղոթենք Երկնավոր Հայր քեզ սրտի խորքից փառք ենք տալիս շնորհակալություն ենք հայտնում քո ներկայությանդ համար շնորհակալություն ենք հայտնում քո խոսքի ճշմարտության համար այն անխարտախ կաթը որ ունենք որպես մեր հոգևոր սնունդը շնորհակալատեր որ մենք այս եկող օրերին եւ մեր կյանքի բոլոր օրերում ապրենք վազելով վերին աստվածային մրցանակին այն կոչմանը որ գտնվում է հենց քո մեջ Տեր Հիսուս որ քեզ նմանվենք քո նման լինենք այդ մրցանակիդ վազելու մեջ մեզ զորացրու ով Սուրբ Հոգի Տեր Տուր խոսքիդ ճշմարտությունը որպեսզի այդ ճշմարտության հիման վրա ապրելով նմանվենք մեր ուղարար կատարելապես ուղարար մեր Տիրոջը ով Տեր մենք ուզում ենք նմանվել քեզ ունենք շատ տկարություններ ունենք մարդկային սահմանափակումներ անկարող ենք լրիվ կերպով սեփականացնել այս կյանքում բայց Տեր մենք չենք Ետ նայում, մենք չենք ետև նստել ու սպասում, այլ առաքյալի պես մենք էլ ուզում ենք վազել ու վազել նկրտելով նմանվելու քեզ։ Շնորհակալատա լինի մեր բաժինը եւ օրհնությունը այս եկող տարվա մեջ եւ մեր կյանքի բոլոր օրերում։ Իփառս քեզ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։